Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Պաշտպանության նախարարության առաջնային ուշադրության կենտրոնում են զինծառայողների բնակարանային պայմանների բարելավման խնդիրները։ Վերջին 2 տարիներին շահագործման է հանձնվել հարյուրավոր բնակարաններից բաղկացած 3 տասնյակից ավելի շենք։ Զինծառայողներին ծառայողական բնակարաններով ապահովելու գործընթացի շրջանակներում Արմավիր քաղաքում դեկտեմբերի 17-ին տեղի ունեցավ հերթական շենքի բացման արարողությունը։ Այս անգամ բնակարանամուտ տոնեցին 13 զինծառայողներ եւ Արմավիր քաղաքի սոցիալապես անապահով 3 ընտանիքներ։ Շնորհավորելով բնակարանամուտ տոնող ընտանիքներին Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը նշեց, որ կառավարությունը պարտավոր է լուծելու զինծառայողների սոցիալական խնդիրները, իրենց թիկունքում զգալով պետական հոգածությունը զինծառայողներն ամենայն պատասխանատվությամբ կլծվեն հայրենիքի անվտանգության ապահովման սուրբ գործին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը զինծառայողներին հանձնեց բնակարանների բանալիներն ու վկայագրերը։ Իր հերթին շնորհավորելով բնակարանամուտի բերկրանք ապրող զինծառայողներին ու նրանց ընտանիքների անդամներին, Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը նրանց մաղթեց ծառայողական հաջողություններ, ընտանեկան երջանկություն ու ջերմություն։ Յուրաքանչյուր զինծառայող այս դժվարին, լարված, ծանրություններով, զրկանքներով լի ծառայության մեջ միայն ու միայն իր մտերիմների հետ, իր տանը, իր փոքրիկ անկյունում է թոթափում այն լարվածությունը, որ նա ձեռք է բերում ծառայության ընթացքում եւ շփվելով իր ընտանիքի անդամների, իր երեխաների հետ լիցքավորվում հաջորդ օրը եւ հետագայում իր ծառայությունը պատշաճ կերպով իրականացնելու համար։ Եւ ակնկալում ենք նաեւ, որ բնակարանները հանձնելուց հետո երեխաները, մանավանդ տղաները կշատանան մեր երկիրը, մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Վերակառուցված շենքը, որը բաղկացած է 8-2 եւ 8-3 սենյականոց բնակարաններից, համապատասխանում է սոցիալ-կենցաղային ժամանակակից չափանիշներին։